տարիքում էլ շատ ակերեխա է, իս ծնարով ես իս յանում շատ ծրտաշունչ էր ուխոնով, հերսում էր սիրանց է տխոնով ու սարրանքոյն ուզմեին ու մարմով տակացնեին, և ինձ միշտ էր ծոցն էին մծնում, ես որովար նախնդրում եմ որս ծոցը մտնել, իսկ հերս եպ որ ասում է, որ իմ ծոցն է այլ տակացրու, ասում է մինչև է թերավորդի ու հեկյատը չպատմես, չեմ կամոտըտ։ Ասում եմ ախորում ծնվեց, բայց մենք ախորում ապրեցինք, մեր կյանք ախորում անցավ։ Առանց թատրոն շատ դժվար է, չէի պատկերացնում, որ թատրոնում չեմ աշխատելու, չեմ լինելու, բայց թատերական կյանքս չկայացավ։ Մի շրջան եղավ նույնիսկ, որ Հենրիկ Մալան ունի թատրոնից դուրս եկան և աշխատանք էի փնտրում, շատ դռներ բախեցի, շատ թատրոններ մտան, ոչ մտեղ աշխատանք չեղավ ինձ համար։ Միայն Սունդուկյանի անվան թատրոնում Խորեն Աբրամյանը վերցրեց ինձ, իհարկե հանդերձապահ, ես արդեն մրցանակում էի մի քանի ֆիլմերի, բայց դա ինձ չէր կանգնեցնում, ինձ համար կարևորը թատրոնում լինելն է, ներկայացում նայելը, ամեն երեկոն։ Անձամբ ես չէի դեմ ընդհանրապես ծնված եմ այն, որ գաթակղություններ կան, որ գալիս ես քեզ թվում է, թե լավ տալես է քեզ աշխարհը հետաքրքիր տեղը, բայց երբ որ մյուս դեմքին ես ծանոթանում, սարսափում ես, թե սուր ես եկել ես։ Ամենահետաքրքիր տեղն է աշխարհին, հետաքրքիր մարդիկ։ Այսեր Հենրիկ Մալյանի քարը, որ ավին վերջի ստեղծագործական աշխատանքը, որ ես արեցի 88-ին։